Live from հաղորդման շրջանակներում այս անգամ հյուրընկալվել էր երգչուհի Սյուզան Մարկարյանը։ Հիշեցնենք, որ վերջինս այն հայտնիներից է, ով բավականին քիչ հարցազրույցների է մասնակցում։ Հաղորդման սկզբում երգչուհին խոստովանել է, որ հարցազրույցը երկար ժամանակ ձգձգվում էր, երգչուհին նշել է, որ շատ ուրախ է իր թորնիկներով, սակայն միևնույն ժամանակ շատ տխուր է, ցավը շատ է։ Իրադարձությունները Սյուզան Մարկարյանի խոսքով բոլորի սրտերում տխրություն է թողել։ Կորուստները շատ մեծ են, վերջինս խոստովանեց, որ վատ հոգեվիճակում է եղել։ Այսօր դրական վերաբերմունքը ևս շատ է, մարդիկ մեզ մոտենում են և անկեղծանում են, իսկապես ինչ կատարվեց, դրա պատճառը ստի տարածումն է, սուտը տարածողը, ինչ ասեմ, նույնիսկ քրեշի կարող եմ նմանացնել, առանց վախի կարող եմ ասել, ստեր տարածողներն ինձ համար այնպիսին են, նորմալ մարդիկ չեն կարող լինել։ Ինձ համար զարմանալի է, որ հավատացողներ են լինում, այդ դա ես չեմ կարողանում հասկանալ։ Այդ դա ինձ շատ տխրեցնում է ու հատկապես, երբ երեխաների հետ է կապված լինում։ Սյուզան Մարկարյանի խոսքով ինքը լինելով շատ լավատես մարդ կորցրել է իր լավատեսությունը, այդ իսկ պատճառով էլ երկար ժամանակ չէր ստացվում հարցազրույցը։ Սյուզանը խոստովանել է նաև, որ դստեր ամուսնու Լևոն Քոչարյանին միանշանակ ընդունում է որպես իր որդի, և այն սուտ խոսակցությունները, ինչ կապված է դստեր նրա ամուսնու և նրանց երեխաների հետ, իր վրա մեծ ազդեցություն է թողնում։ Մենք, ես ու ամուսինս, մենք մեծերս փորձում ենք իրենց վիճակը մեղմացնել, չնայած կա մի այնպիսի բան, իրենք ուժեղ են, հաճախ իրենք են մեզ հանգստացնում։ Ես երբեմն զգում եմ թուլություն, որն ինձ նման չէ, ստրեսային պահեր են լինում, որն արտահայտվում է առողջական վիճակով։ Բոլորս խոսում ենք մեկս մյուսի հետ և փորձում իրար հանգստացնել, ասել է երգչուհին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։